Ղազանչեցոց Սուրբամենափրկի չեկեղեցին եղել եւ կմնա հոգատար ձեռքերում։ Զինվորի կողքին կազմակերպության նախաձեռնությամբ տաճարն այսօր մաքրել են փոշուց եւ բեկորներից։ Սերգեյ Գրիգորյանն ասում է առաջնագծից նոր են վերադարձել, բայց տիկունքում էլ պետք է օգտակար լինել։ Առաջնագծում լսեցինք Ղազանչեցոցը հրետակոծելու լուրը եւ քանի դեռ այստեղ ենք, որոշեցինք ընկերներով, ովքեր ստեղ են, նաեւ ներգրավելով վարչակազմի ուժերը, վարկյան չկորցնել եւ շատ թե քիչ բարեկարգել մեր սրբությունը, մեր եկեղեցին, եւ սրանով մենք փորձեցինք ասել նաեւ մեր ժողովրդին, որ երբեք չհուսահատվեն, չհուսալքվեն, որովհետեւ եկեղեցին հրետակոծելու թշնամու նպատակը հենց դա էր, որպեսզի կոտրեին մեր կամքը, բայց մեր կամքը հնարավոր չի կոտրել, որովհետեւ երեք արժեք ունենք, որը ոչ ոք չի կարող մեզնից վերցնել, դա մեր հավատքն է, մեր միասնությունն է եւ մեր ազատ ապրելու իրավունքն է։ Համատեղ ուժերով արագ մաքրել են եկեղեցին։ Նախաձեռնությանը նաեւ Տիգրանն է միացել Շուշիից։ Ուրախ է, որ մարդիկ պատերազմի թեժորերին չեն մոռանում եկեղեցու մասին։ Շատ մարդիկ են գարիս, մոմ են վարում, բան աղոթում են, շատ։ Թեկուզ էս վիճակում է, բայց գարիս են մարդիկ։ Ղազանչեցոց Սուրբամենափրկիչն իր օրհնությունն է տարածում Բերդաքաղաքի Բարձունքից։ Եկեղեցու հոգևոր հովիվ Անդրեաս Քահանաթավադյանը վստահ է, պատերազմից հետո համատեղ ջանքերով ամբողջապես կվերականգնեն տաճարը։ Սա մի նոր շարժում է, մի նոր քայլ է, որ մեր սրբությունները մենակ չեն, մեր ժողովուրդը մենակ չի, բոլորս համախմբված ենք այսօր, լինի սահմանում թե ներսում, բոլորը մի ճշմարիտ ճանապարհի վրա են, բոլորը Քրիստոսի ճանապարհի վրա են, փրկության ճանապարհի վրա են, գնահատում են սրբությունը, գնահատում են մեր հոգևոր արժեքները, եւ եթե մեր երիտասարդները այսօր, ովքեր սահմանում փոխվել եւ վերադարձել են ժամանակավոր այստեղ եւ փորձել են այդ փոքր ժամանակ օգտագործել սրբությունը մաքրելու համար, դա կնշանակի, որ մեր երիտասարդությունը ճիշտ ճանապարհի վրա է, եւ վստահ ենք, որ այդ երիտասարդությունը ոչ մեկ չի կարող հաղթել, եւ համոզված ենք, որ Աստծո օրհնությունը պիտի լինի մեր ժողովրդի վրա ու կհաղթենք անպայման։ Տեր Անդրեասը հիշում է, Շուշիի ազատագրումից հետո Սուրբամենափրկիչն ավելի վատ վիճակում էին գտել, նոր օքեր ու վերականգնել են, կանեն նորից։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Արմեն Գրիգորյան, օր